Հայաստանի Շիրակի մարզի Գյումրի Կայարանամերձ հրապարակում գտնվող գիշերային ակումբներից մեկում օրերս վիճաբանություն ծեծկրտուք էր տեղի ունեցել։ Ինչպես հետո պարզվել էր, վիճաբանության ժամանակ դանակահարվել էր ռուսական ռազմաբազայի զինծառայող 22-ամյա Ռաջան Կաժիմիրովը։ Մարմնական վնասվածքներով նրան ծառայեկիցները տեղափոխել էին Գյումրու բժշկական կենտրոն, որտեղ նա վիրահատվել էր։ Ըստ Հայաստանի քննչական կոմիտեի լրատվության բաժնի պետ Նաիրա Հարությունյանի, Ռաջան Կաժիմիրովի դանակահարության դեպքը բացահայտվել է։ Քաղաքացուն ծանր մարմնական վնասվածքներ պատճառելու կասկածանքով ձերբակալվել է Շիրակի մարզի 1950 թվականին ծնված բնակիչը, ում դեմ քրեական գործ է հարուցվել։ Նշենք, որ անցած տարվա դեկտեմբերի 3-ին Գյումրիում ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայողը դաժան ծեծի էր ենթարկել գյումրեցի Ջուլիետա Ղուկասյանին, ով որոշ ժամանակ անց մահացել էր հիվանդանոցում։ Ջուլիետա Ղուկասյանի իրավահաջորդի շահերի ներկայացուցիչները քննչական կոմիտեի Շիրակի մարզային քննչական վարչությանը ռուսական 102-րդ ռազմաբազայի պայմանագրային զինծառայող Անդրեյ Ռազգիլձևին ռազմաբազայից Հայաստանի համապատասխան քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու միջնորդություն են ներկայացրել։ Թեև միջնորդությունը ներկայացվել է դեկտեմբերի 21-ին, սակայն մինչ օրս դրա վերաբերյալ որոշում չի կայացվել։